Anum hor yevortvo yevokhuyn serpo amen. Hayastani hanrapetutyan angakhutyan 30 amyagin aritov Medzidan angiligyo gatorigosutyan Antiliasi mayrabanken hayrapetakan ortnutyamb gokhchunenk մեր ժողովուրդի սիրելի զավակները։ Դխուր ու անորոշ պայմաններում մեջ կնշենք Հայաստանի անկախությունը։ 44 օրյա պատերազմին մեծ թիվով զոհեր տվինք, բազմաթիվ քերիներ և վիրավորներ ունեցանք, ու հսկա տարածքներ գործընծուցինք։ Մեր ժողովուրդը հուսախապության և հուսահատության մեջ կդվայդի և անորոշ կտեսնե իր հայրենիքի ներգան և մութ աբական։ Արդարև 30 տարիներ առաջ հաղթական էինք, այսօր բարդված ենք, ինչու և ինչպես, ժողովուրդը այս և բազմաթիվ այլ հարագից հարցումներուն պատասխանը կսպասե, հաշվեկնություն Եվ հաշվետվություն կբահանչե համաբարփակ և իրաբաշտ մոտեցումով։ Կարելի չէ անցյալը անցած նկատել, ինքնակնությունը ու ինքնասրբակրումը, Հայաստանը ներկա անորոշ Եվ անգայուն վիճակեն թուրս բերելու առաջին հիմնական քայլն է։ Արդակին ճակատի վրա վտանգալից ալիքներ կմոտենան Հայաստանի ափերուն, մութ ամբեր կգուտակվին Հայաստանի երկնքին վրա, պետք է լալ արդյուն ու իրադես, հստակորեն տեսնելով ու ճիշտ արժևորելով մեր շուրջը դեղի ունեցող երևելի ու աներևույթ զարգացումները։ Հակառակ միջազգային համայնքի զգուշացումներուն Ադրբեջանը հոխորդանքով կհայտարարե, թե ինք Հայաստանի հետ իր հարցը լուծած է, Արցախը իր հողային ամբողջականության մաս կնկատե, և ավելին շարունակ Հայաստանի ամբողջականությունը հարցականի դակտնող ու անվտանգությունը խախտող պահանջներ կներկայացնե, նույնիսկ այս ուղղությամբ քայլերու գտիմե։ Մյուս կողմեն, Կովկասեն ներս ստեղծված նոր իրավիճակեն օգտվելով, Թուրքիան բարի տրածնության ցերկ կերգարե Հայաստանին, հայտարարելով, թե թրագան ուղերձներ կհղե Հայաստան և թրագան ուղերձներ կստանա Հայաստանեն։ Թուրքիան ևս իր կարգին պահանջներ ունի Հայաստանեն, փոխճանաչում
շրջանի հոգային տարածքներու ամբողջականության եւ թաթարեցում հայոց ցեղասպանության ճանաչման հետապնդումին եւ պաստորեն մեր բարեկամ երկիրները շրջանի իրենց շահերեն թելադրված երբեմն լուր եւ երբեմն բարձրացային գփաժնեն Ադրբեջանի եւ Թուրքիո այսպես գոչված խաղաղարար մոդեցումները այսպես երեքվան թադյալը այսօր դարձած է թադավոր ամբաստանյալը բահանչադեր ցեղասպանը իրավադեր եւ հին ու նոր օրերու ցեղասպաններուն դիմաց Հայաստանը մնացած է առանցին եւ դժբախտաբար միշտ զիջողի վիճակի մեջ Կանտրատարդանք արդյոք որ ռազմակաղակական շահերու վրա հաստատված ու ձավալաբաշտական հերանգարները առաջնորդված համաթուրանական եւ համաթրքական նոր թաշնակցություն մը գազմավորվի Կովկասեն ներս Կանտրատարնակ արդյոք որ Ադրբեջանի բանջներուն ընդածկ տալով Հայաստանը պիտի գդրադվի գործընցնելով իր հողային ամբողջականությունը եւ վտանգելով իր քերիշխանությունը Կանտրատարնանք արդյոք որ Թուրքիո երկարած ցերկը սեղմելով մորացությամ պիտի թադաբարդվի մեր ժողովրդի հողային պահանջը ու ցեղասպանության ճանաչումը ինչպես նաև թուրք ազերական օղագի մեջ մնալով պիտի վտանգվի Հայաստանի անկախությունը Եվ այս բոլոր զարգացումները Հայաստանը պիտի ծնեն անորոշ աբակայի դիմաց Այո փոքր երկիր ենք շրջապատված ոչ բարեկամ երկիրներով շրջանի աշխարհակրությունը կարելի չէ փոխել Սակայն կարելի է եւ հրամայական աշխարհակաղակական հարափոփող պայմաններուն համահունչ այնպիսի մոդեցումներ որդեգրել ու թիրքորոշումներ ճշտել որոնք չեն վտանգել Հայաստանի քերակույն շահերը ու անոր աբական Հայաստանի անկախության ու քերիշխանության հողային ամբողջականության ու անվտանգության ամուր պահպանումը մեր ժողովրդին համար ազգային անդեղի դալի սկսպունք է եւ ազգային քերակույն սրբություն Այո Տիվանակիրության մեջ հարգ է ըլլալ ջգուն, բայց ոչ բարդվողական։ Շրջանի աշխարհակաղակական ներկա պայմաններու լույսինդակ, հարգ է ըլլալ իրադես, բայց ոչ զիջող։ Ռազմակաղակական մեր բարեկամներու դեսագետները,
հարգե հարգել իբահանչել հարգին նաև նկատի ունենալ անոնց շահերը սակայն հերադեսությունը ու կաչությունը պետք է ունենալ ոչ ասելու բոլոր պայմաններում մեջ եւ անխդիր բոլորին միշտ մեկնելով Հայաստանի ընդհանրական ու քերակույն շահերեն Հայաստանը շրջաբադո դակտնապներն ու մարդահրավերները իրենց էյությամբ համահայկական բնույթ եւ հետեւանք ունին Հետեւաբար գարելի չէ դիշ չէ Կառավարական ընթացիկ քննարկումներով որոշումներ կայացնել Պատմության թիմած հավաքական պատասխանատվություն ունինք 44 օրյա պատերազմին առաջին շաբաթը Վարչապետին մենք առաջարկեցինք համազգային խորհրդակցություն կազմակերպել Արցախին թիմած կանգնող ահավոր սպառնալիքը միասնապար թիմակրավելու նույնը կգրկնենք այսօր հայրենիքին ներկան մտակնող ու աբական վտանգող ճակատագրական խնդիրները ու դակտնաբալից կացությունները անդրաժեշտ է համազգային ջիքով, գամքով ու դեսլագանով թիմակրավել։ Այս կթելաթրե մեր թարավոր պատմությունը, այս կբարդաթրե նաև ներկա ճգնաժամային կացությունը։ Սիրելի ժողովուրդ հայոց, անկախությունը աստվածադուր բարգև է և անոր պաշտպանությունը սրբազան առաքելություն։ Հայրենիքի անկախությունը առանցքն է ազգի հզորության և երաշխիքը հավերժության։ Արդ Հայաստանի անկախության նշումը մեզի համար պետք է թարնա արտմության գոչ ու ազգային համախմբումի մարդահրավեր։ Բոլորվինք հայրենիքին շուրջ և հավաքական պատասխանատվությամբ ու հանցնարությամբ Գերդենք հայրենիքի բայձար աբական Թող Աստված անսասան բահե ու պահպանե Հայաստանը Արցախը եւ Սփյուռքը մեր ազգին այս երեք անբաժանելի փևերները աժմ Եվ միշտ եբավիդյանս հավիդենից ամեն։